Իշխանությունը արցախցիների վերաբերյալ ասում է, օրինակ, դուք ինչու չեք զոհվել։ Պարոն Ասրյան, դուք արցախցի եք, դուք պաշտպանության պաշտոնյա եք զինվորական։ Ես ուզում եմ հարցնել ձեզ, ինչպես ստացվեց, որ դուք չզոհվեցիք, եկաք Հայաստան եւ բարձրաստիճան պաշտոն եք զբաղեցնում։ Ես առաջարկում եմ, որպեսզի այսուհետև ոչ ինձ, ոչ մյուսներին, ոչ գյումրեցուն, ոչ լոռեցուն եւ ոչ էլ արցախցուն, ղարաբաղցուն չասեք դու ղարաբաղցի ես, դու գյումրեցի ես, ասես դու հայ եք։ Ես հայ եմ։ Ես, լսեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը այդպիսի բան չի ասել, որ դու արցախցի ես։ Ես հայ եմ, ես զբաղեցնում եմ պատասխանատու պաշտոն, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, եւ ես կատարում եմ իմ առջեւ դրված Չեք խնդիրները։ լսել արցախցիների մասին վարչապետի խոսույթը, ամբողջովին, եթե լսեք, իմանաք, որ Ինձ խնդրում եմ այդ հարցերը մի ուղղեք որպես պետական պաշտոնատար, ռազմական գործիչ, ես կատարում եմ իմ առջեւ։